Մենք խանգարում ենք։ Չէ, ակցիա եք անում, եք Բայց ասում ենք Իմացի ազատ իրավունք ունենք ակցիա անել, որտեղ Հա, ուզում մենք էլ ենք։ ասում ենք։ Ինձ ասեք, ինչու մենք ստեղ չպիտի անենք։ Ինչու էստեղ չպիտի անենք։ Չէ, այդպես նպատակահարմարով չի։ Մեզ պիտի հստակ, հստակ, հստակ բացատրեք, ինչով ենք մենք խանգարում։ Չէ, պիտի հստակ, հստակ պիտի հիմնավորեք, ինչու մենք այստեղ չենք կարող անել։ Եթե ասեք, մենք նույնիսկ ելույթ չենք ունենում։ Մենք նույնիսկ ելույթ չենք ունենում։ Մենք նույնիսկ ոչ շենք ենք մտնում, ոչ բան, այստեղ մայթին կանգնած ենք, ցանկացած ոք մայթին կարող է կանգնել եւ ակցիա անել, ցանկացած բովանդակությամբ։ Այդպես պրոբլեմ Գեորգ Բաբաջան, հիմա ձեզ ասում ենք, որ դիմացի մայթում Ես էլ ասում եմ, պիտի հիմնավորեք, ասելով չի, պիտի ասեք ինչով ենք մենք խանգարում, անվտանգ, ինչ ձեր ծառայությանը ոնց ենք մենք իրականացնում։ Դե ասելով Հիմա չի։ ձեզ ասում ենք, ձեր խաղաղ ակցիային ոչ մի չի խոչընդոտում։ Խոչընդոտում Ձեզ եք, դուք ասում հիմա ենք, օրինակ անցեք թույլ չեք դիմացի տալիս, որ մենք հայտվածը, մենք հիմա թույլ դիմացի չեք տալիս, որ մենք հատվածում ձեր ակցիան խոչընդոտում իրականացնում։ եք, հիմա Էլ թույլ չեք ավել տալիս։ բան չենք։ Էլ ոնց է լինում խոչընդոտում։ Հիմա խնդրենք, անցեք դիմացի Այո, խոչընդոտում էլ ոնց է լինում։ Անցեք։ Սա մեր ակցիային Մենք չենք անցնում, որտեղ Պարոն այո, խոչընդոտելը ոնց է լինում էլ։ Եթե դուք էլ ոնց է, մի հատ Մենք չենք խոչընդոտում, էլի Ոնց է Հենց հիմա լինում, եթե դու խոչընդոտում ասում ես Մենք անցեք։ խոչընդոտում։ Մենք ասում ենք, ձեր Դուք հիմա խոչընդոտում եք մեր ակցիան խաղաղ ակցիային։ դիմացի մայթին։ Ասում եմ, դուք հիմա Էլ չենք խոսում։ Հենց հիմա խոչընդոտում Չենք եք։ խոսում։ Ասում եմ, հենց հիմա խոչընդոտում եք։ Հիմա քայլելով Դուք անցեք հիմա դիմացի ձեր գործողություններով խոչընդոտում եք մեր խաղաղ ակցիային։ Մենք էլ Հենց հիմա։ Ու ձեր շահերից չի բխում մեզ հետ այս տոնով խոսել։ Այսինքն ինչ տոնով ենք խոսում։ Գալ եւ այս տեսակ վերջնագրեր ներկայացնել։ Մի րոպե, պետական արարողակարգը պահանջում է Ինչ է պահանջում։ Մայթին մենք հիմա ստեղ կանգնած ենք պահանջում է, եւ որ այս ակցիա ենք հատվածում, հասկացա, այս հատվածում չէ, ձեր ակցիան խնդրում եմ շարունակեք այն կողմից։ Նախապես ունի Արարողակարգային միջոցառում է նախատեսված։ Կարող է Չէ, Ամենյան։ մենք էլ առաջնորդում ենք դրանով, այ այդ ընթացքում հասարակական կարգին Որևէ կերպ չենք խանգարում մենք հասարակական Պարոն կարգը։ Բաբաջանյան, Մարդիկ հանգիստ կարող են պետական արարողակարգով այս հատվածը Այս հատվածը միջոցառման վայր չի համարվում։ Արարողակարգի համար Մեքենաները խնդրում այնտեղ եմ, կանգնած են, նախարարը մենք դուրս է որևէ գալու, կերպ ձեզ չենք ռադ ուզում առնելու խոչընդոտ։ գնա։ Խնդրում եմ, Ես անցեք էլ մյուս ասում եմ, ես մայթի էլ ձեզ մյուս եմ կողմը։ խնդրում, մի խանգարեք։ Մենք չենք Մեր խանգարում, ակցիային, մենք մեր խաղաղ ակցիան։ Մենք Մենք հասարակական շարունակելու կարգն ենք ենք այնտեղ, ապահովում, որտեղ հայտարարել ենք ի պետական սկզբանե։ արարողակարգի միջոցառման Մենք հայտարարել ենք, շրջանակներում։ որ արտգործնախարարության շենքի առջև Այո, անմիջապես նա էլ է առջև, դրա համար չենք Շենքի խոչընդոտում, առջև խնդրում ենք անցեք մենք հիմա փողոցի այն հենց հիմա կողմը։ դուք խոչընդոտում եք։ Չէ։ Եվ մենք հիմա ուզում ենք մեր քաղաքացիներին իրազեկենք, թե ինչ հանցագործ է այստեղ եկել Հայաստան։ Պարոն Դուք Բաբաջանյան, խանգարում եք, թույլ չեք տալիս, որպեսզի մեր Արարողակարգային քաղաքացիները միջոցառումը իմանան, որ մենք նախատեսված հիմա այստեղ խաղաղ արտգործնախարարության ակցիա մոտ, ենք խնդրում ենք։ իրականացնում, մենք ենք Մենք խնդրում որևէ ձեզ։ կերպ չենք ուզում Մենք ենք ձեզ խոչընդոտենք ձեր խնդրում։ ակցիային, Մենք ենք ընդամենը ձեզ խնդրում։ տեղանքի Դուք հիմա առումով խնդրում ենք հենց հիմա առաջանալ է խոչընդոտում փողոցի եք այն մեր կողմ։ խաղաղ ակցիային։ Հենց հիմա խոչընդոտում եք առանց Պարոն Բաբաջանյան, հիմնավորում տալու, թե ինչու Ասում եմ, մենք այստեղ պետական չենք կարող։ արարողակարգային Ոչ մի միջոցառումը պետական նախատեսված արարողակարգ չկա։ այսօր այս պահին։ Ոչ մի պետական արարողակարգ չկա այս Բոլորին, պահին, եթե այս դուք վայրում։ ստեղ եք, դուք արդեն Այս մանրամասներին վայրում, տեղյակ եք։ այս վայրում ոչ մի Այո։ ոչ մի պետական արարողակարգ այս հատվածում չկա։ Այնտեղ ամեն ինչ վերջանալու է, այս Արարողակարգային միջոցառումը նախատեսված է ԱԳՕ արտգործնախարարության շենքում։ Շենքում ան, չէ՞։ Ռադ առնելու Բայց ոչ թե մայթի։ Հիմա իրենք ասուլիս են տալի, մենք ինչով ենք այստեղ գտնվելով խանգարում։ Ես ինչ եք խոսում։ Հենց հիմա ուղիղ եթերում, հենց հիմա դուք առանց անհիմն մեզ ինչ որ Անհիմն չենք պահանջներ եք ասում, հիմնավոր է։ ներկայացնում։ Ես էլ ձեզ ասում եմ, հենց հիմա խանգարում եք մեր ակցիային։ Եվ ձեր այս պահանջներով մեր ակցիային տասնապատիկ ավելի մեծ հնչեղություն եք տալիս։ Էդ եք ուզում։ Շատ լավ է։ Ապրեք։ Մենք ձեր Ապրեք, ակցիային, մամուլն էլ, մենք ձեր ակցիային մամուլն էլ հնչեղություն տալու իմանում է, որևէ որ նպատակ ոստիկանությունը չունենք։ ուղղակի Մենք ուզում ենք քաղաքական իշխանության, հասարակական կարգը քաղաքական պահենք, և իշխանության խնդրում ենք ձեզ հրահանգով ակցիայի համար այլ վայր ռուսները ընտրել։ ձեզ հրահանգել են, որպեսզի գաք այստեղ այս 10-15 հոգանոց ակցիան նույնիսկ թույլ չտաք խաղաղ ակցիան իրականացնել։ Ինչի մասին է խոսում։ Նույնիսկ ձեն չենք անել, լուր կանգնած ենք եղել։ Ես ձեր հարցերին առանձին կպատասխանեմ։ Ես ձեզ հետ չեմ խոսում։ Ես խոսում եմ Լավ, հեսա մի ոստիկանության րոպե, մի րոպե։ Դուք այստեղ ակցիա եք անում եւ մենք իրավունք ունենք ձեզ հարց Իրավունք ունեք հարց տալու, ես էլ իրավունք ունեմ չպատասխանելու։ Պարոն Բաբաջանյան, Այդքան բան։ Դե հիմա այս վիճակին կներեք մի հատ։ Պարոն Բաբաջանյան, ինչ խնդիր էր տեղի։ Ոչ մի խնդիր, դուք լսեցիք, ոստիկանները ուղղակի ուզում են, որ մենք դիմացի մայթ տեղափոխվենք եւ որոշեցինք, որ այդպես չենք բանաները որևէ տեղ չեն տեղավորվում։ Մի բան խնդրեմ էլի։ Ժորժ ջան, գնացեք որ մարդիկ տեսնեն մեր ակցիան։ Հեռվից տանի, որպեսզի տեսանելի եղների։ Հիմա դուք փակել եք որտեղ մարդկանց մարդիկ տեսնեն ուղղակի։ Զուտ խնդրեմ։ Զուտ այ մի օր։